Ազգային մշակութային արժեքները հայերի ինքնության ամենահիմնավոր փաստարկն ու ամենահզոր զենքն են եղել դարեր շարունակ, իսկ դրանց պահպանումն ու սերնդեսերունդ փոխանցումը հստակ գաղափարախոսություն, չգրված, բայց անխախտ իրականացվող օրենք։ Այսօր էլ համաշխարհային մշակույթների խառնարան լաբիրինթոսում ազգային մշակույթի դերը թերագնահատել անկարելի է։ Կարևորելով այս հանգամանքը, Արցախի Հանրապետության մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարությունն իրականացնում է ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման ուղղված ծրագիր, որի շրջանակում արդեն երրորդ անգամ հայտարարվում է մրցույթ «Գորգարվեստ և իմ տոհմը» անվանակարգերով։ Մրցույթները ընդհանրապես միտված են մեր ազգային արժեքների պահպանման ու սերունդների փոխանցման։ Ազգային արժեք ասելով նկատի ենք ունենում իհարկե մեր գորգարվեստը, ձեռագործության արվեստը։ Այդ գաղափարախոսության մեջ մտնում է նաև տոհմածառերի մրցույթը, որովհետև տոհմածառը դա նաև նշանակում է անդրադարձ դեպի անցյալը, յուրաքանչյուր ընտանիքին, յուրաքանչյուր անձի կապվածություն անցյալի հետ։ Հաջորդ տարի մենք պետք է փորձենք որոշակիորեն թարմություն մտցնենք այդ մրցույթի մեջ և նոր անմարակարգենք, կարգեր սահմանենք, բայց այս այնուհանդերձ այս երկու մրցույթները, որ այսօր կազմակերպվեցին և այսօր հաղթողներ ճանաչվեցին մրցույթներում, շատ կարևորում ենք ու շատ կարևորում ենք այդ մրցույթների շարունակականությունը։ Մրցույթները հայտարարված են 2013 թվականից ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման ծրագրի շրջանակներում և յուրաքանչյուր տարի կապված որոշակի հանգամանքների հետ կանոնակարգի մեջ փոփոխություններ են մտցվում։ Այսինքն 2017 թվականին գորգարվեստ կոնկրետ մրցույթին մենք արդեն 3 անվանակարգով ենք հանդես եկել, գորգ, ասեղնագործություն և կարպետ, և ունենք բավական թվով մասնակիցներ հանրապետության տարբեր շրջաններից։ Այստեղ մենք կանոնակարգի մեջ որոշակի փոփոխություններ մտցրել ենք, որ տարիքային սահմանափակում ընդհանրապես չկա, կապ չունեն մասնակիցը քանի տարեկան է, և այսօր մեր մրցույթի մասնակցում են 7 տարեկանից մինչև ասենք 70 տարեկան անձինք կոնկրետ արցախյան գորգարվեստ մրցույթին։ Նույնը նաև տոհմածառ մրցույթում, տարիքային սահմանափակում չունեք և ունեք տարբեր տարիքի անձանց մասնակցություն։ Ինչ վերաբերվում է, ասենք, տոհմածառ մրցույթին, երկու անվանակարգով էլի հայտարարված մրցույթը, «Իմ տոհմը» ու կապված Շուշի ազատագրման 25-րդ տարեդարձի հետ, այս տարի մենք մտցրել ենք նաև հայտնի Շուշեցի տոհմ անվանակարգը։ Ցավոք սրտի, մենք չունեցանք հայտնի Շուշեցի տոհմ անվանակարգի մասնակցություն, բայց ունենք 9 հայտ հանրապետության տարբեր շրջաններից, և հանձնախմբի գնահատմամբ բավականին լուրջ կատարված գործեր են և մի քիչ թույլ աղբյուրագիտական հիմքը, բայց կանոնակարգի պահանջներին համապատասխան է, այսինքն մենք կանոնակարգում շեշտել ենք, որ նյութը պետք է 150 տարվա պատմություն լինի, այսինքն 7 սերունդ պետք է ներկայացվեն, և այդ բոլոր փաստերը պետք է հավաստվեն աղբյուրագիտական հողովները բոլորը։ Ուզում եմ հատուկ շեշտել Յուրի Բեգլարյանի գործը, որը շատ հետաքրքիր և գեղարվեստական ձևավորումով և փաստացի ինքը շատ հետաքրքիր նյութ է մատուցվել և տոհմի ամենահին անձնական իրերը, որոնք օգտագործվել են տոհմի ներկայացուցիչների կողմից։ Եվ անվանակարգում ևս մեկը հստակ շեշտադրում կա, որ միևնույն նյութը տարբեր անձանց կողմից 2 անգամ չպետք է մատուցվեն, և բոլոր այն նյութերը, որոնք արտագրություն են կամ գրագողություն, աշխատանքները չեն գնահատվում հանձնախմբի կողմից, իսկ մասնակիցը զրկվում է հետագա տարիների մասնակցելու իրավունքից։ Մրցույթի մասնակցության հայտերի քանակը մեծ էր, բայց ոչ բոլորն էին ամբողջությամբ համապատասխանում ներկայացված պահանջներին։ Չնայած դրան, մասնակիցների ոգևորությունն ու կատարած մեծ աշխատանքն անզեն աչքով տեսանելի էր։ 14 թվականին էլ եմ մասնակցել տոհմածառի այդ մրցույթին ու պատվոգրով պարգևատրվել։ Այս անգամ ավելի գեղեցիկ, ավելի կազմակերպած, ավելի խորում, մոտ 160 տարվա պատմությամբ, իմ նախնիների պատմությամբ։ Տոհմածառը ինքը իր մեջ ընդգրկում է պատմություն, իր մեջ ընդգրկում է բարեկամական կապերի ամրապնդում, ու մոտ 2.5, մոտ 3 ամիս զբաղվել եմ, հիմնականում դժվարությունները եղել է ծնված թվերի, քանի որ ծնված թվերի մեծամասնությունը վերցել եմ գերեզմանաքարերից, գերեզմանաքարերից եմ վերցել, որովհետև
տեղեկություններ չկա, արխիվ չկա, որպեսզի օգտվենք։ Յուրաքանչյուր մարդու համար անհրաժեշտ այլ տոհմի պատմություն, դրա համար տոհմածառը վերև ու գրել եմ, հիշիր ազգիդ պատմությունը։ Այսօրվա դրությամբ կարելի է ասած, ոչ բոլորն են զբաղվում իրենց ազգի պատմությամբ, մոռացությանը տված գերեզմանակ հայերը, մաքրության աշխատանքը չկատարում գերեզմանատներով, բայց բոլոր դեպքերում ներկա սերունդը ոչ թե անուշադրության է մատնված, պետք է ներկա սերնդի նկատմամբ ուշադիր լինենք, որպեսզի կարողանանք փոխանցել իրանց, որպեսզի ազգի պատմությունը միշտ էլ հիշվի։ Ասի երրորդ մասնակցությունս է, երրորդ տարին է, որ կմասնակցեմ։ Շատ ուրախ եմ, որ այդպես հնարավորություն դրվավ մեզի, որ մենք կարենանք ներկայացնել մեր ազգային ցերակորձները։ Մեր մայրերը միշտ մեզի սորվեցուցեր են, որ պետք է աղջիկ մը անպայման ցերակորձ գտնա աշխատին։ Շատ կսիրեմ, շատ կպապակիմ, հիմա շող գետրոնը գերտամ, դիկնած կսորվեցնեմ, գամավոր գերտամ, այսինքն իրենց կսորվեցնեմ աշխատանքի ձևը։ Հիմա աս ինտերնետը որելերը, աս բաները որելեր են, քիչ մը գշեղեն աղջիկներուն կամ ջահելներուն աս դեսագի բաներեն, բայց լավ գլա եթե սորվին։ Մասնակիցներից շատերն արդեն փորձառու են, առաջին անգամ չեն իրենց գործերով ներկայանում այս մրցույթին։ Յուրա Բեգլարյանն էր, երրորդ տոհմածառն է ներկայացնում հանձնախմբի դատին, թեպետ խոստովանում է, մրցույթի մասնակցությունը չէ, որ ստիպում է զբաղվել տոհմագրությամբ։ Նպատակս այն է, որ մեր թաղավարտ գյուղում 7 տոհմը կա, գոյություն ունի, 7 տոհմը, որի մեջ ընդգրկված են 67 ազգություններ, ազգանուններ, ասինքն և նպատակ ունեմ, որ ամբողջ տոհմերը գյուղի ներկայացնեմ, որից հետո անցնենք համայնքին ընդհանրացմանը։ Սա իմ նպատակն է, և ես կարծում եմ, Աստված եթե ինձ բարեհաճ լինի, իմ կյանքը երկարացնի այնքան, ինչքան որ ես կհասնեմ իմ նպատակին։ Գնում ես կխնդրեի նախարարությանը, անձամբ նախարարին, լինի շարունակական, որպեսզի մարդիկ կարողանան իրենց ամբողջ պատմությունը, գյուղի պատմությունը, թե Արցախի պատմությունը վերհանենք նորից, այնպես ինչպես Ագաթան Գեղոսը, Կաղանկատվեցին, Լեոն, Երվանդ Լալայանը, Օլուբաբյանը, ինչպես ներկայացրել են մեր պատմությունը, որպես մենք էլ փաստացի կերպով հաստատենք ու ապացուցներ բերենք մեր պատմությունը։ Եվ սա շատ մեծ քայլ է դեպի Արցախի ճանաչման ու մեր անկախությունը հաստատման ու վերահաստատման գործը։ Իմ տոհմն ենք ներկայացրել, ամեն ինչ եղել է, այսպես ասենք, իմ գրկում, ավելի մոտ, ավելի հարազատ ու շատ երկար փնտրտուքի մեջ չմգել, բայց քրտնաջան աշխատանք է պետք եղել, ավելի քան 4 ամիս ես աշխատել եմ։ Ամեն դեպքում մեր ազգակիցները բոլորը չէ, որ մոտ են եղել կամ գյուղում տարբեր հանրապետություններում ու տարբեր շարավիղներից ես օգտվել եմ։ Հիմնական իմ ներկայացրած նյութերը բանավոր փաստարկներ են, կան նաև փաստեր, որոնք արձանագրվել է մեր սրբավայրերից, մեր ավակներից, և այս բոլորը հիմնականում բանավոր ու նաև հրավոր կերպով ներկայացնում եմ։ Մրցույթի արդյունքներն ամփոփելու համար հրավիրված էր մասնագիտական հանձնախումբ։ Հանձնախմբի անդամները նախ ծանոթացան ներկայացված գործերին, ապա խորհրդակցության արդյունքում իմի վերելով թերություններն ու դրական միտումները որոշեցին լավագույններին։ Ավելի նպատակադրված և ավելի մրցույթի պահանջների կատարման առումով ավելի լիարժեք գործեր են ներկայացվում։ Տոհմածառ ուղղությամբ ներկայացվել են մի շարք աշխատանքներ, մենք առավել գնահատել ենք երկու ուրեմն աշխատանք, մեկը Բեգլարյանների ուրեմն տոհմի և մյուսը ուրեմն այդ գեղեցիկ ուրեմն պատկերվայ հուռունք, այստեղ հաշվի են առվել ոչ միայն կազմած տոհմածառը պատկերի ձևով,
այլև նրա աղբյուրագիտական նշանակությունը հին լուսանկարներ տվյալ տոհմից նշանավոր մարդկանց մասին կենսագրական տվյալներ։ Իհարկե եղել է նաև թույլ աշխատանքներ, բայց բոլոր դեպքերում խրախուսելի է, երբ մարդիկ անդրադառնում են իրենց անցյալին և կազմում են իրենց տոհմի տոհմածառը։ Հետաքրքիր աշխատանքներ են եղել ասեղնագործության բնագավառում տարբեր շրջանների, տարբեր բնակավայրերից և գորգագործության բնագավառում։ Ինչ կտա այս ամենը մեզ, ինչ կտա մեր հանրապետությունը։ Նախ անդրադարձը անցյալներին նպաստում է նաև գեղեցիկ ավանդույթների փոխանցմանը հաջորդ սերումներին։ Երկրորդ, մոռացությունից փրկվում են մի շարք երևույթներ և ոչ մշակութային, ոչ նյութական մշակույթի բնագավառում և գորգագործության և ասեղնագործության, և մենք արդեն իսկ համոզված կարող ենք ասել, որ այսօր գորգագործական ավանդույթները, ասեղնագործական ավանդույթները վերականգնված են Արցախում, և ինչու՞ միայն գորգագործությունն ու ասեղնագործությունը, այլև բրուտագործությունը, կիրառական արվեստի տարբեր բնագավառներ, և նույնիսկ նրանցից որոշները արդեն, ինչպես նաև ազգային մի շարք կերակրատեսակներ, այսօր ավելի են տարածված, քան կարելի ասել, ուրեմն խորհրդային տարիներին։ Բոլոր մասնակիցների մոտ մի հատ լուրջ թերություն կա, որ թելերի որակը և գույները, իրանք բնական չեն, արհեստական են, գնաց տարբեր տեղերից և ոչ մի կերպ չեմ համապատասխանում այդ գորգերին և արնամենտալ զարդանախշային ստիլիստիկան էլ չի համապատասխանում, որովհետև վերցնում է սովետ ժամանակվական մեսօրվա դիզայներների ինչ-որ իրանց բաները, ստեղծածը գործերը և գործում են գորգեր, որը ճիշտ չի, որովհետև սիմվոլիզմը, որը այդ զարդանախշերի մեջ ներկայացված է, ինքը ունի հստակ սահմաններ, որը չի կարելի փոխել։ Եվ այսօր այդ հարցը բարձրացվել է, որ պետք է մշակույթի նախարարությունը այդ ոլորտը վերցնի իր հսկողության տակ և թելադրի նաև նուտա լինելու ամին երևի մի երկու տարի պետք է այդ քաղաքականությունը ճիշտ վարած։ Պատկերացրեք, մարդիկ չարչարվում են ամիսներով շարունակ ձեռի գործեր անուն, բայց իրանք ոչ մի արժեք չունեն։ Ձեռագործ աշխատանքի ամենակարևոր հատկանիշը դարանում ակայանում, որ պիտի նյութերը և ումքը պիտի որակ ունենի։ Եթե ձեռագործ է, եթե հին ավանդույթների մեջ է, ինքը լրի պիտի համապատասխանի հին ավանդույթներին, որը հազարամյակներ չեն փոխվում։ Այս ինչ կատարվեց այս վերջին 100 տարում, այդ ամենը փոխեց և շարունակական կապը կտրվեց բանի գորգագործների և թելադրողների միջև, որոնք եղել են եկեղեցու վարդապետները։ Այդ 20-րդ դարի սկզբի ինչ կատարվեց մեր ժողովրդի հետ և դրանից հետո այս շրջանում, որը լրիվ այդ կապը կտրվել այլի։ Այդ ամեն ինչը պետք է վերականգնած, քանի որ պատմական ժամանակաշրջանով, եթե վերցնես, ինքը շատ մեծ թիվ չի, ինքը 70-100 տարի է։ Այսպիսով մրցույթի «Իմ տոհմը» անվանակարգում խրախուսական մրցանակների արժանացան Յուրի Բեգլարյանն ու Սուրեն Բաբայանը, ասեղնագործություն անվանակարգում առաջին մրցանակային տեղ զբաղեցրեց Անահիտ Մելքումյանը, կարպետ անվանակարգում Սվետլանա Խաչատրյանը, իսկ գորգ անվանակարգում Ռիտա Ավանեսյանը։